Ժողովուրդ ջան, привет։ Ձեր դա Ջեսուս տակակցիկ ֆանը 777-ով։ Իրական անունս Մոսո է։ Շնորհակալ եմ, որ բաժանորդագրվում եք ինձի։ Ամեն բանի համար շնորհակալ եմ ես։ Իսկ ես էլ ամեն օր ուզում եմ շուտ մի հատ վիդեո նկարեմ, բան չեմ կարողանում։ Էկրան запись դե իմ հեռախոսը այդ ֆունկցիան փակ է իմ մոտ, չգիտեմ ինչի։ Այսօր ես ցույց կտամ, թե ինչպես RCD-ով շուտ փող աշխատենք։ Նախ առաջին ես ցույց տամ իմ 07-ը, ավելի ճիշտ ինքը իրականում 05 է, ես եմ սարքել 07։ Մեկ էլ կխնդրեմ գնահատեք թյունինգ արածս կոմենտում 1-ից 10 բալային համակարգով։ Ես հեսա հենց հիմա Ինչպես տեսնում եք, ես սենց հիմա 4 քաշող եմ սարքել, հենց հետև քաշող սարքեմ, փող աշխատելու ժամանակ ինքը շատ դրիֆտ անում, իսկ հենց 4 քաշող լինքը գոնե մի քիչ, գոնե մի քիչ պահում է, բայց էլի դրիֆտ անում։ Ինչպես տեսնում եք, դվիգատելս 1, 2, 8, 9 աստղ է ինքը, ես 30 էլ է 9, 8, տենց չգիտեմ կոնկրետ չեմ կարում ջոգեմ 8 9 աստղը։ Կառպկեն էլ է սենց պոլնի, մենակ էս ծանրությունն է 3 աստղ, որ ինքը շուտ չշպրտի իրան էս կողմ, էն կողմ շուռ չգա, դրա համար եմ ես սենց արել։ Այսինքն, եթե կուզեք, կոմենտներում գրեք, շարունակեմ խաղալը։ Ստարտ ենք տալիս, մտնում ենք մեկ հատանոցը, անպայման մտնում ենք տայմատակը, այս դրիֆտի կողինը, այսին, հետո թերթում եք ամենավերջինը, снежная петля, որ շատ փող տա։ Իմ 07-ը ահավոր արագ է, առաջի 05-ը, իրա ամեն ինչի համեմատ ինքը ահավոր արագ է, 230 մոտ։ Այս դրանք վայրկյանները իմ համար ստե կարճում են, չգիտեմ ում համար ստե քիչ ա թե չէ, բայց ես ցանկացած վայրկյանի երբ հասնում եմ, նայեք, այս սրա համար է ասում, ցանկացած վայրկյանի ես երբ հասնում եմ, ինձ 14500 ռուբլի տալիս է։ Ու կխնդրեմ անպայման այստեղ, այս ճանապարհով գտակ, ինչ որ անում հիմա չկրկնեք, ճանապարհով կգնաք, քիչ развернись կտա, հետո եթե էդ գտակ, դրա համար էլ սկզբի ժամանակ սիրում չի լինել։ Այսինքն, այս ճանապարհով գնում եք, ոնց հասկացաք, երբ գազ եմ տալիս, միանգամից արագ արագ եմ բացում։ 20 րոպե։ Նայեք, ժողովուրդ, 14500 ռուբլի։ Իմ ռեկորդը սա 68-րդ տեղն եմ, 41 վայրկյանում հասնում եմ ես տեղ։ Դուք էլ ինձ թվում է դուք ձեզ եք հետաքրքրի։ Եկեք մի հատ էլ խաղանք։ Ինձ որ շատ է հետաքրքրում, ես ուզում եմ հիմա գումար չի լինի։ Վերջ, այսքանը։ Հենց մտնում ենք առաջ։ Հենց նայեք, մեքենաները ցույց եմ տալիս։ Այս դրանք, այս սրանց հետ դուք գործ չունեք, այս սրանք դոնատով ավտոներ են։ Հենց որ առաջին մեքենան սա է, 45000 ռուբլի։ Սա 0 1 է, ինչը 40000 ռուբլի է։ Սա 0, իհարկե, 03 է։ Տեսեք, 03 վառերից եք հասկանաք։ Սա ես պայն չեմ կարող ասեմ, 05-ի կուզով է։ Կուզովով է։ Չգիտեմ ճիշտ ստացավ բառս թե չէ, բայց տենց։ Ահա մեկը մի բան, ներողություն եմ խնդրում ես կախելու համար, ուղղակի չգիտեմ ինչի համար։ Այս հենց դուք գներին է ուշադիր ելեք։ Հիմա այս 05-ն է, նայեք ֆառերից կհասկանաք, բայց ես սարքել եմ 07, 06, լեգենդար 06։ Այս 07-ը այս է։ Նայեք ֆառերը։ 09։ 09, թե 099 կոմենտներում գրեք։ Որտեղ ստա ամեն մի ավտոյքան կա, ֆառերը ուրիշ ձև կան։ Եմ կամ էլի կողնորոշում դնել չավտե։ Այս ավտոս որ 4 տեսակ է։ Նիվա, լեգենդար Նիվա։ Ամեկի կոմենտներում խնդրում եմ գրեք։ Եկեք հաջորդը գումար աշխատենք, Նիվա առնենք։ Իրական շատ է, դա տյունինգը, ամեն ինչը 110,000 ռուբլի է։ Սա 45,000 ռուբլյանոց Գոլֆ է, ինչ է, տես մի բան է, կիպլիկ ավտո։ Դե սա ինչպես միշտ ավտոբուս, ավտոբուս, տրոլեյբուս, ինչ է, տես մի բան։ Ինչ։ Մոսկվիչի ուրիշ տեսակ, այս է իսկական Մոսկվիչը։ Ես ունեցել եմ ուղղակի աբզոր, հա, աղբորս հետ եմ արել, Ռաբիկին գեյմինգին, ով որ հետևում է, թող կոմենտներում գրի։ Այսինց Ժուկա, Volkswagen Ժուկա, մեկ, հենց Զապ, Զապարաժեց, 65,000։ Հենց այս սրա հետ է, բայց սա չեմ առնի, այս մեկը ես չեմ ուզում առնեմ։ Սա 24-ի կուզով է։ Ես այս մեկն եմ առնելու, գումար հավաքենք, այս առնենք, ես լուծեն սպասեք։ Հենց այսը։ Այս էլ է կուզով։ Հասկանում եք, մի ավտոից մի 4 տեսակ կա։ Սա 150,000, 31 է։ Սա 500,000, չգիտեմ ինչ է սա անունը, ոչ մոտ կոմենտները գրի։ Հենց այսքանը, մի հատ մտնենք այստեղ, հենց ոսկի տվեց, 18 ոսկի, ինչպես ստենում եք 43,907 ռուբլի ունեմ։ Հա, խոսքի հետևի արագությունը։ Արագությունը այստեղ ու գորդ։ Այստեղից արագությունը չափում է։ Երկու, երեք։ Վերջ։ Այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Ձեզ առողջություն, ուրախ տարի լինի, երջանիկ լինեք։ Կհանդիպենք շատ շուտով։ Պականեր։